Ես ուղղակի հիշում եմ մեր 2000 թիվը, որ մենք սպասում էինք, որ աշխարից կլինի ինչ-որ աջակցություն, մեր մասին կխոսեն ու դա կզսպի մեր մարդասպաններին չսպանել մեզ։ Ու այդ չունենալով կամ մենակ Լոս Անջելեսից հայությունը ունենալով, որ այդ կապը տենց էր, ամբողջ եթերը փակեր, մենք եղել ենք մենակ։ Եվ այսօր հնարավորություն կա Telegram-ի, չգիտեմ, Facebook-ի եւ այլ հարթակների միջոցով այդ պատը ճեղքել, հա, բլոկադան ճեղքել ինֆորմացիա։ Եվ այդ առիթից օգտվելով պետք է անպայման Բելարուսի ժողովրդին մեր աջակցությունը հաղորդել եւ համերաշխությունը իրենց հետ։ Մենք այս ամեն ինչի միջով անցել ենք, մենք հաղթել ենք, ուզում ենք իրանք էլ հաղթել։ Իսկ ստես արձագանքն ինչպեսին կլինի, կալդվի նմանատիպ ակցիաներից, թե չէ Բելարուսի իշխանությունը։ Իսկ հա օկտովի խելքի գա գնա, եսիմ իշխանությունը, Վանո Սիրադեղյանը ժամանակին ասել է իշխանությունը հիմարացնում, այդ մարդը 26 տարի իշխանության մեջ է, կարողա չի զգում, ոնց որ մեր իշխանությունները չէին զգում, ադեկվատ չէին հասկանում, չէին տիրապետում իրավիճակին, ոնց որ ասել է մեր լիդերը, և ես կարծում եմ նրանք իսկապես իրավիճակին չեն տիրապետում, այսօր շատ փոքր տոկոս կա Բելարուսների, որ դեռ խապված է, դեռ հեռուստատեսության այդ ուղեղը լվալու ներքո է գտնվում, իսկ մեծամասնությունը, իսկ իշխանությունը ինչ է, քեզ է ժողովուրդը ընդունում, թե չէ, եթե դու ոստիկանների իշխանություն ես, դա ուրիշ բան, դու Բելարուսի ղեկավարը չես։ Կարծում եմ շատ արագ այս հարցը կլուծվի, հիմա արագ քաղաքական գործընթացի չափանիշներով, հա, եթե այսօր բելարուսցիները երկու անգամ այս թվից ավել մարդ դուրս գա, դա կտևի 2-3 օր, լավ մի շաբաթ, եթե մի քիչ ավելի քիչ լինեն, կլինի այնպես, ոնց որ Ուկրաինայում նրանք 3 ամսի չափ կանգնած էին և այն իշխանությունը գնաց Յանուկովիչի։ Ցենց թե նենց դրական գործընթաց է, ու ես կարծում եմ, ինչպես որ Հայաստանում էր առանց գեոպոլիտիկ խաղերի, այնպես էլ Բելարուսում ոչ մի գեոպոլիտիկ խաղ այս բաների մեջ չկա, կամ եթե անգամ կա, դրանք դոմինանտ չեն, որտեղ ժողովուրդը, իմ շատ-շատ ընկերներս հենց կամ ձերբակալված են, կամ այդ ըմբոստացել են, և ամեն օր ինֆորմացիա եմ ստանում ռեալ իրավիճակից, համոզված եմ, որ օր առաջ ես հարցը լուծվել է։ Գիտեք, ես ինձ հիշում եմ 2008-ին, որ ես մեկա վախենալով էի գնում Ազատության հրապարակ, բայց ամեն օր այդ ստրուկը մեջից կտոր առ կտոր հանում էի, հա, խնդիրը վախենալ չվախենալը չէ, վախենալ նահանջել և վախենալ չնահանջել։ Հիմա վախի մտնելորդ իհարկե կա, դու հասկանում ես, որ կարող ես տասնյակ տարիներ անցկացնել բանտում, բայց մյուս կողմից այլ ընտրանքն է քո ժողովրդի ազատությունն, քո սեփական ազատությունն, քո երեխեքի նորմալ երկրում ապրել, չապրելու հարցն է։ 2008-ից հետո մինչև 2018 մենք մեր պետության հետ ոչ մի լուսավորման ցավոք չենք կապում, այդ դժբախտությունը չեմ ուզենա, որ նաև ունենա գոնե այսօրվանից հետո Բելարուսի ժողովուրդ կամ որևէ այլ ժողովուրդ։ Իրենք ավելի շատ վախենում չեն նահանջում, թե կվախենան ի վերջո կնահանջեն։ Ես կարծում եմ վախենում չեն նահանջում, արդեն այդ վախի մթնոլորտը օր-օրի հաղթահարում են, ու ավելի շատ մարդիկ են միանում շարժմանը։ Միջազգային արձագանքը փոշտ է Հայաստանի իշխանությունների արձագանքը։ Ես կարծում եմ Հայաստանի պետությունը պետք է առաջնորդվի իր սեփական պետական շահերով, հա, պետական շահերով, և եթե այսօր մեր պետական շահը ասում է, որ պետք է մի քիչ ավելի զուսպ լինել, այս հարցերում ուրեմն պետք է զուսպ լինել, եթե մեր պետական շահը ասում է, որ պետք է ավելի շատ ներգրավել այս պրոցեսի մեջ, ուրեմն, բայց այդ պետության հարցն է, ու այսօր ի տարբերություն առաջների ընտրված իշխանությունը, և ես ընտրել եմ և վստահում եմ այս իշխանությանը այդ հարցերում, գոհ եմ, դժգոհ եմ, այդ ուրիշ հարց, բայց նրանք ընտրված են։